բան ասեմ։ Ես ասում եմ հետեւյալը, որ բոլոր հիմքերը կան եւ ես գրեթե կասկած չունեմ, որ 26 թվականին Հայաստանում արմատապես փոխվելու է այս։ Ամեն ինչը փոխվելու է։ Ես կասկած չունեմ դրա մեջ։ Բայց այդ ինչքան ավելի ակտիվ լինի աշխատանքը, մեր մասով մենք անում ենք։ Ինչ է, այդ գիտակցումը չկա, թե ուղղակի իրենց շուրջը պարազիտների են հավաքի։ Օրինակ, եթե իրենց կողքը նայեն, պարազիտներ, չէ, ինչի։ Ես քեզ մի բան ասեմ, այս դաշտում, ես պարզ քեզ անկեղծ եմ ասում, բացի մեր թիմից, պոտենցիալ հնարավորություն ունի նաև Ռոբերտ Քոչարյանը, ինքը իսկապես շատ բավականին կոլորիտային անձնավորություն է, ինքը ունի այդ պոտենցիալը, որտեվ նաև մենք գիտենք, որ տեսնում ենք, որ նա կա, հա, մնացածները կարող է պոտենցիալ։ Չէ, ես օրինակ Հանրապետական կուսակցությունում եւ ավագ սերնդից եւ երիտասարդների մեջ քաղաքական գործիչների, այսինքն փայլուն էս երիտասարդների մեջ են, տեսեք, Հենրիկնա Դանելյան, Անանա Մկրտչյան, Աշոտնա Անդրեասյան, ավագների մեջ Աշոտյանն, Շարմազանովն, ավելի ավագների մեջ